Բարի լույս։ Բարի լույս, սիրելի հեռուստատիտողներ, այսօր հունիսի 3-ն է, օրը 2 շաբթի։ Եվ բարով ես եկել, մեզ շատ սիրելի ամառ, մենք վստահոր են։ Չգիտեմ, ես որ ամենա շատ եմ սպասում ամռանը։ Մենք շատ-շատ երկար ենք սպասել։ Բայց մի հիանալի բան, ես չէի ուզի, որ մենակ ամառ լիներ կամ մենակ ձմեր, հիանալի է, որ մենք ունենք տարվա բոլոր զգացողությունները։ Այո, տարվա 4 եղանակներն էլ ունենք։ Իդեպ, ինչքան անձրևներից դժգոհեցիք, որ ցուրտ է, շուտով պատրաստեք կնոպկան փոխելու, հետև դժգոհելու ենք արդեն շոքերից։ Իսկապես արևաշատ ու ջերմ ամառային օրեր են լինելու, տեղումների մասին չենք խոսա, այլ ժամանակ առ ժամանակ ուղակի մենք կհովանանք։ Այո, ամառային այս ջերմ դրամատրությամբ էլ առավոտը սկսենք մեկ բաժակ համեղ սուրճով, որ նան փոխարինելի էներգիա է տալիս։ Եվ մենք վստահ ենք, որ Cafe Pelle բրենդը ճանաչում են սուրճի բոլոր սիրահարները, եւ ավելի քան 50 տարի առաջ ձևավորված այս բրենդը առաջարկում է բրազիլական սուրճի հատընտիր հատիկներից պատրաստված ըմպելիք։ Cafe Pelle սուրճը Կասիկե ընկերությանն է պատկանում, որ 1972 թվականին պայմանագիր կնքեց աշխարհահռչակ ֆուտբոլիստ Pelle-ի հետ եւ սուրճն անվանեց նրա պատվին։ Հայկական շուկայում Cafe Pelle-ն 10-ամյակներ առաջ է հայտնվել եւ միանգամից գերել հայ սրճասեր սպարողի սիրտը, որովհետև այն ունի հագեցած համ եւ հրապուրիչ բույր։ Սիրո ու Երևանյան մթնոլորտով ասենք, որ այսօր տոն է բոլորիս համար, հատկապես հեծանիվների բոլոր սիրահարների, որովհետև 2018 թվականից ի վեր ամեն տարի հունիսի 3-ին նշվում է հեծանիվի համաշխարհային օրը, որը հրճակվել է Միացյալ ազգերի կազմակերպության գլխավոր ասամբլեայի կողմից։ Եվ քանի որ հեծանիվը էկոլոգիապես ամենամաքուր սպորտաձևն է, դրա օգտագործումը նպաստում է շրջակա միջավայրի հանդեպ հոգատար վերաբերմունքին, առողջության պահպանմանը եւ սպորտի զարգացմանը։ Էլ չենք ասում, որ դա ինչքան օգտակար է սեփական առողջության համար։ Այո, իսկ դու գիտես արտակ քշել։ Իհարկե։ Ես դժվարությամբ եմ դեռ հավասարակշռություն պահպանում։ Փորձի հարց է, իսկ պետք է հաստատ պետք է սովորել։ Անում անդամ պետությունների անհաշիվներ, հեծանիվների ուշադրություն դարձնել ոչ միայն որպես ֆիզիկական և հոգեկան առողջության բարեկեցության բարելավման միջոցի, այլ նաև հասարակության մեծ հեծանիվ վարելու մշակույթի ձևավորել այո ձև։ Կարծում ենք մեզանում իհարկե ավելացել են հեծանվորդների թիվը, բայց դեռ շատ անելիքներ կան այս առումով սկսած հեծանիվների համար հատուկ առանձնացված ճանապարներից։ Եվ ոչ միայն հեծանիվ վարելն է օգտակար առողջության համար, այլ պետք է խոստովանել, որ նաև մեկ բաժակ գինին։ Դե ասենք նաև, որ մեր գործընկերն ու անկերությունը հիմնադրվել է 2017 թվականին եւ առաջարկում է գինիների հարուստ տեսականի։ Ընկերությունը ունի 70 հեկտար սեփական այգիներ Վայոց ձորի Ռինդ եւ Աղավնաձոր գյուղերում եւ սեփական գործարան Արարատի մարզի Հայանիս գյուղում։ Նոան անցում է կատարել օրգանիկ գյուղատնտեսության եւ գինեգործության։ Օգտագործում է հայկական խաղողի այնպիսի տեսակներ, ինչպիսինք են ոսկեհատ, արենի, խաթուն, խարջի, թոզոտ, միլախ, գարանդմակ, սպիտակ արենին։ Գինիները կարող եք ձեռք բերել քաղաքի սուպերմարկետներից կամ պատվիրել noawine.com կայքից։ Դե ինչ շատ սիրելի հեռուստադիտողներ, հիմա ժամանակն է ասենք համառոտային ամենի մասին, ինչի շուրջ կզրուցենք մեր հյուրերի հետ։ Նախ տաղավարում կհյուրընկալենք Հայաստանի Հանրապետության Հաշմանդամային սպորտի ֆեդերացիայի մեր մարզիկներին եւ նրանց հետ կզրուցենք ինչպես 2024 թվականի պարապասկամարտի Եվրոպայի առաջնությունից, այնպես էլ նրանց փայլուն հաղթանակներից, ոսկե մեդալներից, այնպես էլ առաջիկայում սպարսվող մրցաշարերից։ Հունիսի 26-ից 29-ը Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը բացառիկ հյուրախաղերով հանդես կգա Ամերիկայի Միացյալ Նահանգների 3 ամենահեղինակավոր համերգասրահներում եւ համերգների ընթացքում կհնչի բացառապես Արամ Խաչատրյանի փարահեղ երաժշտությունը եւ այս հրաշալի համերգների մասին արդեն մանրամասն մենք կզրուցենք մեր հյուրերի հետ։ Այո, նաեւ մենք զրուցելու ենք Art and You արվեստի ստուդիայի սաների հաշվետու ցուցահանդեսի մասին, որը կկայանա այսօր Նկարիչների միության տանը։ Այս հետաքրքիր զրույցների ընթացքում իհարկե դիտելու ենք սիրված ու սպասված հարցական եւ մենք Edge-երը, կպարզենք Օրվա Բաղադրա Տոմսը, իսկ միջև Սաթենիկին ողջունելը ներկայացնենք մեր գործընկերոջը։ Այո, եւ քանի որ դարոյինքն ունի նորույթ, ձեզ ենք ներկայացնում համեղ, խրթխրթան եւ հագեցնող պատրաստի շոկոլադե նախաճաշերը։ Դարոյինքն արտադրում է պատրաստի նախաճաշի 3 տարբերակ՝ շոկոլադե գնդիկներ, շոկոլադե օղակներ եւ շոկոլադե միքս։ Այս նորույթը փրկություն է մայրիկների համար, քանի որ այն եւ համեղ է, եւ օգտակար է, եւ պատրաստվում է շատ հեշտ եւ արագ։ Իդեպ այն զերծ է բոլոր տեսակի հավելումներից, պատրաստված է բնական եւ բարձր
հումքից վստահեցնում ենք, թե դուք, թե ձեր երեխաները գնահատելու եք այս նորույթը։ Դե իսկ վերջում նշենք, որ դարոյենքի աղվեսիկներին կարող եք ձեռք բերել լավագույն վաճառակետերից։ Արև, դու ամեն ինչ ասացիր, իսկ ճիշտ պահն է, որ խոսքը փոխանցենք Սաթենիկին, 2-7-ին նոր է սկսել, վստահաբար նա մեզ համար մի լավ բան է պատրաստել։ Միանակ նախաճաշը լինելու։ Սաթենիկ, բարի լույս։ Բարի լույս Արտակ, Արև, բարի լույս Ավատարի հեռուստադիտողներ։ Այո, 2-7-ին նոր ենք սկսել, այն էլ ի՞նչ 2-7-ի ամառային բոլորիս կողմից սպասված։ Իսկապես բոլորը սպասում էինք ամռանը, եկավ եւ լիահույս ենք, որ այն չի լինելու թոհուբողներով եղանակային անձրևներ մեջ, չի սպասի, որովհետեւ այո, գարունը շատ անձրևաշատ էր։ Իսկ հունիսի 1-ը երեխաների միջազգային օրը, դաշապատ օր էր, հանգստյան օր էր, այնքան եղեցիկ էր, ես իմ երկու բալիկների հետ, մեծին արդեն մոռացել էին, որովհետև ինքը իր կյանքով է ապրում, վազվզել ենք այս ու այն կողմ, իսկապես շատ գեղեցիկ է, շատ տոնական էր մեր Երևան քաղաքը։ Դե 2-7-ի է, բոլորս արդեն աշխատանքի ենք անցել, գործընկերներս ներկայացրեցին, թե ինչ հետաքրքիր ու շատ իրերից իրարից տարբերվող հյուրերի հետ ենք խոսելու, թեմաներն են շատ տարբեր։ Ես էլ ներկայացնեմ, թե ինչ բաղադրատոմս եմ 2-7-ի հորվա համար առանձնացրել։ Ասեմ, արագ պատրաստվող է, ասեմ նաև, որ շատ ամառային է, ինչը որովհետև սպանախ, չերի տեսակի լոլիկ ունեմ իմ ձեռքի տակ, ձու, երկու տեսակի պանիր կա, չեդեր տեսակի պանիր, սուլուգունի տեսակի պանիր կա, մոցարելա տեսակի պանիր, որը դուք ուզում եք կարող եք օգտագործել, իմ ձեռքի տակ կա մոցարելա տեսակի պանիր, լոշիկներ, որոնք տեղավորել եմ ջերոցում, ջերոցի համար նախատեսված այս տարայի մեջ, մնացած բաղադրիչները շարելու ենք այստեղ։ Եվ իհարկե, քանի որ ասում ենք բաղադրիչներ, միանգամից հասկանում ենք իհարկե, այս ամենը պետք է համեմենք Tonyas Family Company կողմից առաջարկված համեմունքներով, ես առանձնացրել եմ այս պահին սև պղպեղը, որը կլցնեմ այստեղ այնուհետև մի փոքր սխտոր, սխտորի փոշին կավելացնեմ, քանի որ սխտոր ամեն դեպքում հոտ է առանձնացնում իրենից, իսկ սխտորի փոշին ոչ, եւ կարմիր պապրիկա պղպեղը։ Ես սա խառնելու եմ ձվի հետ, այնուհետև ավելացնելու եմ մնացած բաղադրիչները, բայց ուզում եմ նաեւ առանձնացնել այս երկու տեսականին եւս մեկ նորույթ անակնկալ Զալատոյե տեստեի կողմից։ Փաթեթներ հիշեցում, հատուկ նոր հիշեցում անակնկալ մեր սիրելիներին, եթե մոռանում ես, սա նոր տուփերով լուծում է, որպեսզի մարդիկ նորացնեն իրենց ուղեղի մեջ product-ը, որ գուցե մոռացել էին, այս սի ձևով հիշեցում է, այնպես որ տարատեսակ բազմազան համեմունքներ կան, լայն է տեսականին, վստահեմ շատ հավատարիմ հեռուստադիտողներ արդեն գիտեն եւ իրենց տանը համեմունքները, ոնց որ ես եմ պահպանում, ունեն, ասեմ որ նոր ձևով համեմունք կա, որը զիփով է, կարող եք համն ու հոտը պահպանել, ինձ թվում է դա երջանկություն է ցանկացած տնային տնտեսուհու կամ խոհարարի համար, որ կարող են այս տարբերակով պահպանել համեմունքները։ Առաջին անգամ շուկայում նոր առաջարկ Զալատոյե տեստե ապրանքանիշի կողմից շեֆ խոհարարների եւ բոլոր խոհանոցների համար, հատուկ ճիշտ պահպանվող հերմետիկ զիփ փականներով 1 կիլոգրամանոց փաթեթներ, որոնք թույլ են տալիս չտեղափոխելով այլ տարաների մեջ պահպանել համն ու հոտը շատ երկար ժամանակ, ինչը համեմունքների համար պարզապես անփոխարինելի առավելություն է համարվում։ Սա իսկապես հրաշալի լուծում է խոհարարների համար։ Փաթեթները կարող եք գնել խանութներից կամ պատվիրել համագործակցություն զանգահարելով 099990466 եւ երկրորդ հեռախոսահամարով 094608414։ Այնպես որ սիրելի հեռուստադիտողներ եւ խոհարարներ, ուշադիր եղեք, բաց չթողնեք։ Ես այս ամենը իհարկե համեմելու եմ նաև կատնաշորով։ Աշտարակ կաթի կողմից առաջարկված, մենք միասին բաց կանենք այս տարբերակը։ Յուղայնությունը ինքներդ կարող եք որոշել, թե որ տարբերակն եք վերցնում, բայց կարող եք հանգիստ բարձր յուղայնությամբ կատնաշորը վերցնել, որովհետև այստեղ մենք ունենք երկու տեսակի պանիրներ, չեդերն է, բավականին բարձր յուղայնությամբ եւ մոցարելա տեսակի պանիրը։ Ահա, ես այստեղ կդնեմ, իսկ ամբողջ տեսականին ամբողջությամբ ձեր հիմա ձեր էկրաններին կլինի։ Կներկայացնեմ մեր գործընկերոջը։ Աշտարակ կաթ ապրանքանիշը շուրջ 30 տարի կաթնամթերքի շուկայի առաջատարներից է։ Ընկերության բարձրորակ մթերքը նպաստում է առողջ սերնդի ձևավորմանը։ Աշտարակ կաթը ունի կաթնամթերքի, պանրի, պաղպաղակի լայն տեսականի։ Ընկերության համար առաջնայինն է սպառողների առողջությունը, այդ իսկ պատճառով վերջինս որդեգրել է առողջ սնունդ, առողջ սերունդ կարգախոսը, աշտարակ կաթ, սարի կաթի
ուժը։ Դե ինչ, սա էլ հասկացանք բաղադրիչների հետ, ինձ թվում է բոլորը ծանոթացան, գրի առան իրենց Բարի Լուսյան նոթատետրում, ինձ թվում է բավականին կամ հաստատետրում, գործընկերներս հասցրեցին օրը սկսել իրենց մեկ գավաթ Նուագինիով, ես էլ ուզում եմ ներկայացնել Նուայի տեսականին, այս պահին կլինի ձեր էկրաններին, իրենք վայելեցին, ես էլ սիրով ներկայացնեմ։ Ներկայացնում եմ Նուագինիները, Նուա վարդագույն գինին քայլ է դեպի նորարարություն, այն ոչի տեխնոլոգիայի բախում է, ներդրում հայկական խաղողագործության մեջ և նոր ոչ հայկական վարդագույն գինիների մեջ։ Գինին պատրաստված է Վայազձորի, Ռինդ և Աղավնաձոր գյուղերում գտնվող Նուայի սեփական այգիներում աճող թոզոտ խաղողի սորտից։ Հրաշալի համադրվում է մրգային դեսերտների, թարմ ամարային աղցանների, ծովամթերքի հետ։ Գինին կարող եք ձեռք բերել քաղաքի բոլոր սուպերմարկետներից կամ գնել www.nuawine.com կայքից։ Այնպես որ ես առաջարկում եմ ձեզ Նուագինի, դուք կարող եք վայելել, ես արդեն անցնեմ իմ խոհանոցային թողոբոհին, խոսքը փոխանցելով իմ գործընկերներին, որպեսզի նրանք շարունակեն, ես էլ սկսեմ համեղ նախաճաշի պատրաստման ընթացքը։ Բարի լույս բոլորին։ Շնորհակալություն Սաթենիկ, մենք անհամբեր սպասելու ենք վերջնարդյունքին։ Այո, քեզ բարի ընթացք ենք մաղթում, Սաթ ջան։ Այո, ուշադրություն, Mobile Center-ում գործում է ապառիկի ֆանտաստիկ առաջարկ, մայիսի 17-ից մինչև հունիսի 15-ը ներառյալ, կատարելով ցանկացած գնում Mobile Center-ից, դուք ստանում եք ապառիկի 100% անտոկոս պայմաններ առաջին 12 ամիսների համար, 0% տոկոսադրույք, 0% կանխավճար և 0% սպասարկման վճար։ Մանրամասն տեղեկատվություն ստանալու համար կարող եք զանգահարել 015-70-0000 հեռախոսահամարով, Mobile Center, բջջային հեռախոսների և ակսեսուարների խանութների ամենամեծ ցանցը Հայաստանում։ Բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ, շտապում ենք ձեզ հայտնել, որ մայիսին կայացած Պարաբասկամարտի Եվրոպայի 2024 թվականի առաջնությանը Հայաստանի Հանրապետության Հաշմանդամային Սպորտի Ֆեդերացիայի մեր մարզիկները ուղղակի հրաշալի արդյունքներ են ցուցաբերել և վերադարձել են հաղթանակներով։ Եվ այդ հաղթանակների մասին էլ կզրուցենք արդեն մեր հրաշալի հյուրերի հետ։ Այո, տաղավարում են Հայաստանի Հանրապետության Հաշմանդամային Սպորտի Ֆեդերացիայի ավագ մարզիչ Ոսկան Մարկարյանը։ Բարի առավոտ, պարոն Մարկարյան, ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալ Շնորհավորում ենք ձեզ ձեր հաղթանակների համար և մարզիկ Պարաբասկամարտի աշխարհի չեմպիոն, Եվրոպայի երրակի չեմպիոն Գուրգեն Անտոնյանը, բարի լույս Գուրգեն, լավ եք, հրաշալի, և ներկայացնենք նաև Եվրոպայի երրակի չեմպիոն մարզիկ Պարաբասկամարտի աշխարհի փոխ չեմպիոն, ներողություն Եվրոպայի չեմպիոն Շահեն Բաբայանին, բարի առավոտ, Շահեն, լավ եք արթնացել, հրաշալի է, Եվրոպայի արծաթի և բրոնզե մեդալակիր Վալոդյա Բազյանը, բարի լույս Վալոդյա, ոնց հատրամադրությունը։ Հիանալի։ Դե դուք այդքան մեդալներ եք բերել, մենք արդեն ձեր մեդալները մեզանով ենք արել, խնդրեմ պատմեք, նախ Պարաբասկամարտը շատերի օգե չիմ, գիտեք, դա ձերքի ուժն է, հա, այսպես է։ Այո, Պարաբասկամարտի, ուրեմն, մյուս տեսակը, ոչ թե մյուս տեսակը, այլ հատուկ ձևա, որով զբաղվում են հաշմանդամություն ունեցող մարդիկ, իսկ նանցինք, որոնք ունեն որոշակի սահմանափակ կարողություններ և սպորտը, քանի որ բոլորի համար է հավասար, այս պարագայում նաև մենք ընդգրկված ենք մեր մարզիկները, մասնակցում են արդեն հաշմանդամային բասկամարտել, անցկացվում աշխարհի և Եվրոպայի առաջնություն, որտեղ առաջնները մրցում են իրար հետ և հաշմանդամություն ունեցող մարզիկները մրցում են արդեն իրար հետ իրանց դասակարգումում և քաշային կարգերում։ Շատ լավ, մեզ խնդրում եմ ասեք, այս Պարաբասկամարտը ինչ պատմություն ունի, մենք հայերս երբանից ենք զբաղվում, արդյոք սա մեր սպորտաձևերի մեջ եղել է, ուժեղ կողմն է, այո։ Ամշամարտի մասին շատ լսում ենք, չէ՞, այտենց ցյուդոյի մասին շատ լսում ենք, բայց Պարաբասկամարտի մասին։ Տեսեք, մինչև վերջերս ունեցել ենք մարզիկներ, որոնք ունեցել են հաշմանդամություն և մասնակցել են, սակայն ոնց որ այս ասպարեզում պրոգրեսը սկսվելա մեր հայտնի Սարգիս Ստեփանյանից։ Ուհ, ուհ։ Ոլոդկա Չայլի։ Այո, Սարգիսի մասին նույնիսկ նրա գիրքն ենք ներկայացրել։ Այո, շնորհակալ ենք դրա համար ձեզ։ Ուրեմն Սարգիս Ստեփանյանը, երբ որ վիրավորումից վերականգնումից հետո որոշում են, որ զբաղվի բասկամարտով, մի երկու անգամ մասնակցում է աշխարհի Եվրոպայի առաջնությունները, որտեղ հաջողություններ չի գրանցում, բայց իր առջև խնդիր է դնում հետագայում ավելի ուժեղ մասնակցելու, ինչ որ կատարում է կատարած առջև դրած խնդիրը, և հաջորդ խնդիրը լինում է, որ արդեն մյուս մրցումներում հետագայում մասնակցի թիմով։ Ես ձեր ասածից հասկացա, որ Պարաբասկամարտը նոր է մեր երկրում ծաղկում, ապրում։
Տեղ գրավեց ամբողջ աշխարհում, իմջալուց ասեմ, որ մասնակցում ենք սակավաթիվ քանակի մարզիկներ, այսինքն Ուկրաինա, Վրաստանը եւ Թուրքիան, այսինքն երկու ինքնաթիռով են մասնակցում մրցումներին։ Օլիմպիադայում պարապաստ։ Դեռ ներառված չի, ասիական խաղերում 2025 թվականում վերջերս հայտարարություն տարածեցին, որ կլինի ներառված ասիական խաղերի այդ պարալիմպիկ ձև որպես, հետագայում տեսնենք։ Ինչպիսին է կանանց հետաքրքրվածությունը եւ ներգրավվածությունը։ Աղջիկ մարզիկներ ունենք, որոնք այսօր ներկայացված չեն։ Նաիրա Մեսրոպյան ունենք, որը աշխարհի քառակի չեմպիոն, Եվրոպայի քառակի չեմպիոն։ Լավ աղջիկներ ունենք ուժեղ։ Գուրգեն, նորից բարի առավոտ։ Հետաքրքիր է մեր հերոստատիտողներին պատմի, ինչպես ընտրեցիր այս ճանապարհը։ Ճանապարհը սկզբից չէի էլ որոշել, որ պետք է մասնակցեմ բասկամարտին։ Հետագայում Սարգիս Ստեփանյանի հետ ծանոթացա եւ տեսնելով իր հաջողությունները ու իր խորհուրդը, որ կարող եմ զբաղվել բասկամարտով, սկզբնական փուլում այդպիսի լավ հաջողություններ չունեցա, բայց արդեն երևի առաջին անգամ մրցման գնալուց զբաղեցեցի երկրորդ եւ երրորդ հորիզոնականը, բայց արդեն իմ մեջ բայց դուք ո՞նց են, որ շրջապատում բոլորը գիտեն, որ դուք ձեռքի ուժից ուժեղ եք, օրինակ։ Ինչ-որ այդպես բան կա, որ բոլորը գիտեն, որ ինչ-որ մեկը շատ ավելի լավ է, բոլորին կրում է, օրինակ։ Արդեն այո։ Արդեն այնտեղ տարածվում է։ Արդեն այո։ Ձեր մրցակիցը։ Իմ մրցակիցը այս տարի եղել է թուրք եւ Ուկրաինացի, վրացի, թուրք։ Ուկրաինացի, վրացի։ Ունգարացի կարծեմ, եթե չեմ սխալվում, ուրեմն Գուրգենի մի քաշային կարգը լրիվ դատարկ է եւ մենք դիմեցինք Կազմակերպիչին, խնդրեցինք, որ Գուրգենը բարձրացնեն քաշը ավելի բարձր մարզիկների հետ, որտեղ միջև 100 կիլոգրամ կարող էր մարզիկ լինել, իր քաշային կարգում աչք ձեռքով տեղել դարձավ չեմպիոն։ Գուրգեն, իսկ այս մարզաձևի մեջ ի՞նչն է ամենակարևորը, կենտրոնացումը, ինչպես եք պատրաստվում, հա։ Եվ թե չոր ֆիզիկական ուժը, թե հոգեվիճակը, թե արագությունը։ Իսկ որ հոգեվիճակների ժամանակ է թուլանում ձեր ուժը ֆիզիկական։ Արդեն բարձանալուց ուրիշ հոգեվիճակ ես զգում, որ պետքա գնաս եւ հաղթես ու դա ոգեշնչում է։ Աստավ եփա թուլանում։ Դες բան չկա ոնց որ։ Թուլանալ չի դա, մեր թիմում դες բան չկա։ Սա դա ներկայացնենք նաեւ մարզիկ պարաբասկամարտի աշխարհի փոխչեմպիոն Շահեն Բաբայանին, բարի առավոտ Շահեն։ Դուք պատմեք, ինչքան ժամանակ է որ զբաղվում եք այս սպորտաձևով, որը մենք հույս ունենք շուտով Օլիմպիադայում էլ կլինի, երբ կունենանք օլիմպիական չեմպիոններ։ Մոտ 3 տարի կլինի, Սարգիսին հանդիպելուց հետո սկսեցի Սարգիսի խորհրդով զբաղվել պրոֆեսիոնալ բասկամարտով։ Շահենը եւ Գուրգենը 44-ը պատերազմի մեր տղաներից են։ Հանդիպել ենք Սարգիս Ստեփանյանին, էլի։ Որ մեծ ուժ տվեց առաջ նայելու, շարվելու առաջ ու ոչ մի խոչընդոտին խոչընդոտներ չնայենք։ Առհասարակ Սարգիսի իր օրինակով բոլորիս համար հրաշալի օրինակ է, ինչպես կարելի է ապրել, եւ խնդրում եմ մեզ նաեւ պատմեք այս սպորտաձևը ձեզ դուր է գալիս, որովհետեւ կա որ կարևոր է որ պիտի հաճույքով անեք, ինձ թվում է դա է նաեւ գաղտնիք։ Միանշանակ դուր է գալիս, ես սիրով անենք, էլի ինչ պարապմունքի հետ սիրով մասնակցենք։ Ինչ հաջողություն ունենք մենք մեր մարզիչի շնորհիվ, Գևորգ Ստեփանյանի շնորհիվ, որ իրան ենք շնորհակալ շատ, բոլոր մեր թիմին ենք շնորհակալ, ինչ հաջողություններ ունենք։ Դուք հետաքրքիր է այս սպորտաձևով ինչ-որ տենց երազանքներ կան, մինչև ուր եք ուզում գնաք, կարծես թե առաջին հաղթանակները կան, որը ված չէ։ Ընդհանրապես չեմ լսել եմ ճիշտ բասկամարտի մասին, բայց չեմ պարապել բասկամարտով։ Սարգիսին հանդիպելուց հետո եմ ապտենց սկսել բաղ։ Ձեր փորձերը դժվար են, ձեր գրաֆիկը ինչպիսին է, մեր կողքից թվում է հեշտ բազկամարտ, բազումները, այո, իհարկե։ Մեզ համար փորձեր դեսավորում։ Ծանրաբեռնված գրաֆիկա, որովհետև հեսա օգոստոսին արդեն մեկնելու ենք աշխարհի առաջնության։ Վերադառնալուց հետո մի թեթև մի փոքր դաթար ենք տվել մարզիկներին հանգստանալ, վերականգնվել եւ արդեն սկսել ենք ինտենսիվ մարզումները։ Իսկ անհրաժեշտ է ամեն օրյա մարզում։ Չէ, անհրաժեշտ է օրը մեջ մարզում, որը որ մարմինը պիտի հանգստանա, մկանները պիտի հանգստանան, վերականգնվեն, որ հաջորդ
ասենք մկանախմբերի պարապմունքի ժամանակ հաջորդ մկանախմբերի աշխատածները։ Լույս, սիրելի հեռուստադիտողներ, դուք չեք հավատա, բայց ավակ մարզիչ Ոսկան Մարկարյանը ասում է, որ պարաբասկամարտում որքան կարևոր է ուժը, չի բացառում, բայց ասում է ամենակարևորը այստեղ է, ուղեղը պետք։ Հիմա մենք բացատրենք, ի վերջո մենք դա մրցում ենք ձերքով, ուղեղ ինչներից է պետք այդ պարագայում։ Իհարկե հարցը հռետորական է, բայց ճիշտ ասած ես 1-1 բացատրում եմ, որ մեր հիմնական շարժիչ ուժը կամ կառավարիչը դա ուղեղն է, դրանաբար եթե լավ, եթե ուղեղը նորմալ հրանգներ եթե չտվեց մկաններին հատուկ կմբերին, միանշանակ ասենք ոչ մի չի կարա ստացվի, դրա համար ամենակարևոր ֆակտորը այստեղ բասկամարտի ուղեղն է, թե ոնց, այո, աշխատանքը ոնց է վերահսկվում մեր կողմից, էլի մկանների խմբի ձեռքի շարժը, մյուս։ Մենք այսօր չենք զրուցել բրոնզե մեդալակիր Վալոդիա Բազարյանի հետ, բարի առավոտ։ Ինչպե՞ս եք։ Լավ, դուք ո՞նց։ Դուք ինչ կասեք, միտքը եւ ուժը այստեղ ինչքանով կարեւոր են պարաբասկամարտում։ Որ ընկերություն անեն միմյանց հետ։ Դե բնականաբար դրանք փող կապակցված են շղթայի, եթե մեկը չաշխատի, մյուսը չաշխատի, դու պետք է տրամադրված ուղեղով ամեն ինչով գնաս եւ հաղթես։ Վալոդիա, մենք խոսում ենք հաղթանակների մասին, իհարկե դա շատ ոգևորի չէ, բայց չեն կարող չխոսել այն ահռելի աշխատանքի մասին, որը կանգնած է բոլոր հաղթանակների հետևում։ Ինչ պարապմունքներ եք ունենում եւ ինչ ծանրաբեռնվածություն։ Պարապմունքները հիմնականում անցկացնում ենք շաբաթը 3 անգամ, 3-4 ժամով։ Պարապմունքները ծանրաբեռնված են, այո, դե քաշել ենք, բարձրացնում եւ այլն եւ այլն, բայց ամենակարևորը դրանից զատ դա 30%-ն է, մնացած 70%-ը հոգեպես դու պետք է քեզ տրամադրես։ Ամենադժվար գործը մազադալիջից դուրս է գտնվում։ Հետաքրքիր է, դուք բրոնզե մեդալակիր եք, նաև արծաթե մեդալակիր եք։ Մրցում ենք աջ և ձախ ձեռքերով, ահա, մի ձեռքով ձախով բրոնզե, աջով արծաթե մեդալակիր։ Շատ լավ, ձեր մի ձեր հարցը, թե մեդալակիր է, մյուսը բրոնզե մեդալակիր է։ Իմ հարցը այսպեսին է, ինչու ոսկե մեդալակիր, ուր է ոսկե մեդալը։ Ոսկե դե առաջին միջազգային փորձս էր, այո, մարզիչները զգոյեն, բայց ես իմ արդյունքի զգոչեմ, քանի որ գիտեմ, որ կարող էի ավելին անել։ Այդ նշանակում է դուք ոսկե մեդալ 100% ունենալու եք։ Մենք հոգեպես այդ պատրաստվածությունը արդեն։ Կար, մի տենց մի աննշան կարծում եմ փորձառության խնդիր է եւ այդ խոչընդոտն էլ կհաղթարի։ Ձեզ դուր է գալիս այդ պրոցեսը, որ գնում եք, մասնակցում եք եւ այդ մեծ ընտանիքի մի մասն եք, ի վերջո սպորտաձև եւ առողջություն։ Դե առաջի անգամ էր, բայց մենք հավաքականը ես չեմ նայում որպես հավաքական, դա ընտանիք է, մեծ ընտանիք է, բնականաբար մեզ պատիվ է այդ ընտանիքի մի անդամ լինել։ Հետաքրքիր է ձեզ որքանով է ոգեշնչել Սարգսի պատմությունը, այն Պարոն Ստեփանյանի ես միշտ նայել եմ համացանցով, դե բնականաբար երբ որ դու նայում ես մի մարդ մի ձեռքով սարեր է շուր տալիս, դու քեզ մեղադրում ես ինչու ես նստել տանը եւ ոչինչ չես անում, բնականաբար դա ոգևորի չէ։ Դե այո, այս պատմությունը մենք ովքեր այդ գիրքը չեն այսպես ասած ձեռք վերել, կարող են ի դեպ ունենալ, որտեղ այնտեղ Սարգսի պատմությունները ուղղակի հանճարեղ են ու Ոգիկանի գիրքը։ Այո, եւ մոտիվացնող քաղաքականության վառ օրինակ է այդ գիրքը իսկապես։ Խոսենք նաեւ օգոստոսին, ինչ պիտի կանենա օգոստոսին։ Եվ արդյոք մեր մարզիկները պատրաստվում են։ Օգոստոսին կանելու աշխարհի արդեն 27-րդ առաջնությունը, 26-րդ առաջնությունը պարաբասկամարտի հավաքական թիմով մեկնելու ենք, այս անգամ մի փոքր ավել կմասնակցենք, իշնորիվ մեր հովանավորների եւ Հայաստանի Հանրապետության բասկամարտի ֆեդերացիայի կազմում ենք ներկայանում, միջալոց ասեմ, որ նաեւ առաջնել էլի։ Լուրջ մրցակցություն կլինի կարծում եմ, բայց մենք թիմով միշտ ոնց որ միշտ մարտական տրամադրված այնց մեկնելու ենք հերթական անգամ Հայաստանի Հանրապետության պատիվը բարձր պայելու։ Եվ հաղթանակներ վերելու։ Դե անկեղծորեն ոնց հասկացանք տրամադրվածությունը եւ այստեղ շատ կարեւոր է, ոնց եք տրամադրված եւ մարզումներին եւ օգոստոսում կայանալիք ստուգատեսին։ Շատ լավ, որովհետեւ պետքա միայն լավը տրամադրես, որպեսզի լավը ստանաս ու
բոլոր վատ մտքերը հանում ենք ու մենակ պարապելու վրա ենք ուշադրություն դարձնում ու նույնը մրցման ժամանակ մենակ դուրս ենք գալիս որպեսզի աղթենք պարտվելը մեզ համար չի։ Իդեպ ձեր մարզումները ինչից է բաղկացած, օրինակ դա ինչ եք անում։ Բոլոր մկանային խմբերը աշխատացնում ենք, այնպես չի որ հենց կոնկրետ ձերքի վրա ենք ինվում, դա ուղղակի ձերքի աշխատում է մենակ մրցման ժամանակ։ Բայց ամբողջ մարմինը մարզական վիճակում։ Ամբողջ մարմինը պետք է լինի մարզական վիճակում, որպեսզի կարողանաս դասակարգումներ կա, որտեղ երկու ոտքի ամպտացված մարզիկները առանձին մրցում են իրար հետ, մի ձերքի խնդիր ունեցող մարզիկները մրցում են իրար հետ, այսինքն այնպես արված, որ մաքսիմալ մարզիկները հավասար կարգավիճակ ունենան մրցունների ժամանակ, բայց միևնույն է, այդ պարապմունքները վերաբերում է ամբողջ մկանախմբերին։ Հետաքրքիր է, իսկ որն է ձեր մեծ երազանքը, ինչի մասն եք երազում, թե մասնագիտական, թե անձնական։ Այդ հարցում էր ուղված։ Ուղված էր մարզիկների, Շահենի։ Շահենի։ Շահենից սկսենք, Շահենից լավ սկսենք։ Եկեք Շահենից, որ անիվ որ ավարտեցինք, Շահենով սկսենք։ Երազանքն է, որ դառնամ աշխարհի չեմպիոն։ Էլի երազանքներ ունեմ, բայց չեմ ցանկանալի բարձրացնել։ Ինչի՞ս է պետք ձեզ ասեմ, հա։ Եվ խնդրում եմ դուք ասեք, այն ինչ որ կապած է ձեր լավ նպատակներ ասենք կամ երազանքներ։ Այն երազանքներ, թե որպես այդպեսին երազանք չունեմ, ավելի շատ նպատակ, ինչպես Շահինը նշեց, նպատակս է ապագայում դառնալ աշխարհի չեմպիոն իմ դասակարգման մեջ, և ցանկանում եմ, որ դառնա օլիմպիական, բոլորս ենք ցանկանում, և հետագայում Աստված առաջ նաև օլիմպիական չեմպիոն դառնանք։ Եվ դուք ինչ կասեք։ Ստուգումա Վլադա արդեն ասեց։ Ամեն ինչ չեմպիոնների հետ է կապված, դե ինչ մենք նպատակները հաղթանակների հետ են կապված։ Նախ եւ առաջ օգոստոսին ձեզ հաջողություն, որպեսզի այդ ստուգատես հաղթարեք, հետո այս սա արդեն օլիմպիադայում գրվի, հետո գգաք էլի մեր տաղավարքը։ Մենք ձեզ կսպասենք, լիավոր հաղթանակներ։ Ձեզ լավ օրեր ցանկանում։ Մենք ենք, շնորհակալ ենք։ Մեր ուժեղ մարզիկներին մենք ճանապարհեցինք, հիմա հիշեցնենք, որ Tonyans Family Company-ն ներկայացնում է համեմունքների մեծ և բազմազան տեսականի, որը ներկրում է աշխարհի բոլոր համեմունքների մայրաքաղաքներից, իսկ արտադրությունը և փաթեթավորում իրականացվում է այստեղ։ Եվ մենք արդեն չենք պատկերացնում Սաթենիկի ուտեստները առանց այս յուրահատուկ համեմունքների, որոնք իսկապես անկրկնելի համային երանգներ են հաղորդում մեր առավոտներին։ Tonyans Family Company-ն բացի համեմունքներից առաջարկում է նաև կրուպեղենի մեծ տեսականի մասի սափրանքանիշով։ Հիմա տեղափոխվենք խոհանոց, որտեղ Սաթենիկը համ լսում էր մարզիկների հետ մեզ հետ զրույցը եւ զուգահեռ նաեւ պատրաստում է։ Եվ մեր համեղ նախաճաշներ, այո, պատրաստում։ Սաթենիկ, ինչպիսին է ընթացքը մեր նախաճաշի։ Այո, արդյոք արի, շնորհակալություն խոսքը փոխանցելու համար։ Իհարկե, եւ զրույցն էի լսում, եւ պատրաստում է, եւ հասկանում է այսօրվա իմ առաջարկած նախաճաշը, ինչքան կարեւոր է հենց մարզիկների համար։ Իհարկե, ոչ նախաճաշը անցնելը պատրաստման ընթացքը ցույց տան բաղադրիչների հետ, մեկ անգամ եւս անոնցացնեմ նրանց, ովքեր հենց նոր միացան, ուզում եմ ներկայացնել մեր նոր գործընկերոջը, ասեմ, որ ամառ է արդեն, հունիսի 3-ն է, շատ-շատերը մտածում են, թե որտեղ կարող են իրենց հանգիստը անցկացնել։ Ես առաջարկում եմ իմ հավատարիմ գործընկերների հետ միասին, որ կարող եք ամբերդ հյուրանոցում անցկացնել, ինչի որովհետև այնտեղ կա փակ, բաց լողավազաններ, կա թենիսի եւ բասկետբոլի խաղադաշտ, այնպես որ ընտանեկան հանգիստը շատ հանգիստ ամբերդ հյուրանոցում կարող եք անցկացնել, եւ ինչ է պետք դրա համար, կատարյալ հանգիստ ունենալու համար պարզապես կարող եք ամրագրել հեռախոսահամարը, հիմա ես կնշեմ 012 70 77 77 հեռախոսահամարով, այնպես որ ամբերդ հյուրանոցը այսպես գրկաբաց ձեզ կընդունի իրենց ամառը, ձեր ամառը իրենց մոտ անցկացնելու, այնպես որ արդեն դուք որոշեք, վստահ եմ, որ շատ շատեր ասին, կարող ենք դիտարկել, իսկ մինչև դուք կմորոշեք, մինչև իմ նշված հեռախոսահամարով կզանգահարեք 012 70 77 77 հեռախոսահամարով, ես արդեն ասեմ, թե ինչ եմ հասցրել պատրաստել եւ ինչ եմ թողել այն բաղադրիչները, որոնք հիմա կթվարկեմ, կանցնեմ աշխատանքի, իսկապես բարձր կալորականություն ունեն եւ հարկավոր է մարզիկներին, ինչ որովհետեւ կա ձու, կատնաշոր, սպանախ, կատնաշորը սպիտակուցով շատ հարուստ է, ձուն կալորականությամբ հարուստ է եւ օգտակար կալորականություն է, ձվի մեջ սպանախը իհարկե երկաթով այնքան հարուստ է, որ պարզապես երկրորդ բաղադրիչը չենք կարող կողքին դնել։ Հիմա անցնում եմ աշխատանքի, խոստմանս համաձայն 3 այստեղ
համեմունքներն արդեն դրել եմ, 3 ձու եմ կոտրելու, ավելացնելու եմ աղ, համեմունքներից սև պղպեղ, կարմիր պղպեղ եւ սխտորի փոշի։ Միանգամայն, եթե ասում ենք համեմունքներ, բոլորս հասկանում ենք Tonyan's Family Company-ի կողմից առաջարկված բազմազան յուրօրինակ համեմունքներն են օգտագործելու։ Սխտորի փոշին եւ կարմիր պապրիկան եւ իհարկե աղ, որքան էլ որ իհարկե ունենք մենք երկու տեսակի մոցարելա տեսակի եւ չեդեր տեսակի պանիր, միևնույնն է ինձ անհրաժեշտ է մի փոքր աղ։ Հարկավոր էր այնքան, որքան ես արեցի, հիմա մենք այ այսպես միասեր զանգված սարքենք, կավելացնեմ աշտարակ կաթի կողմից առաջարկված կաթնաշորը, ես արդեն հացրել եմ կիսել, այսպես կարող եմ հենց այստեղ էլ պատարակաղով մի փոքր մանրացնել, այնուհետև հենց այստեղ էլ կլցնեմ ձվի վրա։ Հարիչը մի կողմ կդնեմ, պատարակաղով կշարունակեմ միասեր զանգված ստանալ։ Եվ իհարկե մեզ հարկավոր է լոշիկ, բայց ես արդեն քանի որ մեկը պատրաստել եմ, ուզում եմ արդյունքը ձեզ ցույց տալ, մնացած պատրաստման ընթացքը կշարունակենք միասին, քանի որ մենք շատ ենք։ Բարի Լուսյան, տան անդամները շատ են։ Դուք մեզ ընդամենը 3 հիզ եք տեսնում, բայց մենք շատ ենք։ Այ այսպիսի արտաքին տեսք ունի, արագ պատրաստվեց, հիմա մենք միասին կշարունակենք մյուսը։ Հարկավոր է լոշիկ, հարկավոր է ջերոցի համար նախատեսված հատուկ ափսե, որ չկոտրվի, չվնասվի, ոչ մի բան չլինի։ Ահա, լոշիկը արդեն տեղադրված է։ Ես իհարկե մի քիչ որ սառի կտեղափոխեմ արդեն մատուցման ափսեի մեջ, նույնիսկ սա եմ հասրել պատրաստել։ Աղը բավարար է, սև կարմիր պղպեղը սխտորի փոշիով բավարար է, հերթով շարելու ենք։ Եվ հարկավոր է չերի տեսակի լոլիկ, որը մաներ-մաներ կտրատել եմ։ Իհարկե կարող եք դասական տեսակի մեծ լոլիկներ օգտագործել, բայց քանի որ տարան փոքր է, լոշիկներն այդքան էլ մեծ չեն, կարող եք իմ առաջարկած հենց չերի տեսակի լոլիկներով էլ պատրաստել։ Այսպես շարելու ենք ամբողջությամբ, տարածելու ենք, հետո լցնելու ենք սպանախը, որը նշեցի շատ հարուստ է, երկաթով, անհրաժեշտ է հատկապես մարզիկներին, նրանք ովքեր իրենց գեղեցիկ կազմվածքն են նաև պահպանում, ցանկացած ձևով կարող եք սպանախը օգտագործել։ Ինձ թվում է ես աչկաչափով ճիշտ էի կտրատել։ Մի հատ էլ այսպես միասեր զանգված դարձնեմ կաթնաշորը, համեղ նախաճաշ է լինելու։ Եվ հագեցնող, որ օրվա ընթացքում քաղցի զգացողություն չեք ունենա, իմ առաջարկած կպահպանի ձեզ երկար ժամանակ հագեցած, կարող եք ձեր մնացած գործերով զբաղվել։ Հիմա ես կլցնեմ այստեղ նաև սպանախը, եթե նկատեցիք, ավելի մանր եմ կտրատել, ամբողջությամբ փորձելու եմ ես ծածկել, որ ներսի հատվածում մնա, այսինքն այս թարմությունը, որը կա, եթե վերևում թողնենք, մենք գվարվի այն չի լինի։ Ինձ թվում է իմ առաջարկած տարբերակը ավելի ճիշտ է։ Հիմա առաջինը սալեցրեցինք, հետո արդեն շարելու ենք, ահա, չէ, պանիրը, մի տեսակի պանիրը, որը կնախընտրեք, օրինակ ես կարծում եմ, այսպես էլ արել եմ, առաջինը լցնում եմ մոցարելա տեսակի պանիրը, վերջում չեդերը, որ այդ դեղնությունը էլ ավելի ինձ թվում է ախորժելի է դարձնում։ Դուք կարող եք իհարկե հակառակը լցնել եւ զգուշորեն համասեր տարածելու եք, որ ամբողջությամբ ծածկվի։ Կարող եք երկու ձվով անել իհարկե, եթե տարան մեծ է, լոշիկները կարող եք երկու հատ դնել, այնպես որ, կամ իմ առաջարկած տարբերակով երկու տարբեր ափսեներում կարող եք լցնել։ Սա այսպես եւ չեդեր տեսակի պանիրը կրկին հավասարաչափ լցնելու ենք վրան, շատ արագ պատրաստվեց։ Իհարկե կարող եք այս տարբերակը նաև, եթե չունեք ջերոցեր ձեռքի տակ, տապակի մեջ պատրաստեք, բայց ջերոց ամեն դեպքում այս տակից վրա այս ամբողջությամբ ինքը եփում է։ Եթե նկատեցիք այսօրվա իմ առաջարկած նախաճաշի մեջ ոչ մի մսային պրոդուկտ չունեմ, բայց մենք ունենք հավատարիմ գործընկեր բեկոնը, ով առաջարկում է մսային լայն տեսականի, հենց այս պահին կլինի ձեր էկրաններին, ես էլ սիրով կարող եմ մանրամասնել ներկայացնելով։ Բեկոն պրոդուկտ ընկերությունը հոգ է տանում իր սպարողների մասին, արտադրում է առօրյա սպարման մսամթերքի լայն տեսականի։ Նրբերշիկների լայն տեսականին պատրաստված բարձրակարգ մսից կդառնան ձեր ամբողջ ընտանիքի նախաճաշերի, ճաշերի, ընթրիկների սիրելի բաղադրիչը։
Բեկոնը ներբեշիկների մեծ տեսականի առաջարկում։ Կաթնային, պաններով, հորթի, բավարական։ Վստահ ենք, որ բեկոնի ներբեշիկները կդառնան նաև դպրոցում ձեր երեխաների ընդմիջման անբաժանելի մասնիկը։ Շնորհիվ հարմարավետ փաթեթավորման, ներբեշիկները հարմար են բազմակի օգտագործման և պահպանման համար։ Ներբերշիկների լայն, թարմ տեսականին կարող եք գնել Երևանի քաղաքի գրեթե բոլոր սուպերմարկետներում, Բեկոն ֆիրմային խանութներում, Արտեմ Միկոյան 2:15, Համբարձումյան 45, Դուրյան 37, Գուսան Շերամի 57 հասցեներում, այնպես որ տարբերակները շատ-շատ են, դուք մնում է, որ կատարեք ձեր ընտրությունը։ Ինձ թվում է, պատրաստ է, փորձում եմ սպանախները ամբողջությամբ ծածկել պանրի տակ թողնել, տեղափոխենք ջերոց, քանի որ բարձր ջերմաստիճանի վրա եմ թողել, մի քանի րոպե եմ թողնելու, որ պատրաստվի։ Իսկ մենք, ինչպես նկատեցիք, նաև քաղցրություն չունենք, բայց ունենք հավատարիմ գործընկեր, Դարո ինքը առաջարկում է 200 տեսակ, 25 տարի մեր հայկական շուկայում կա տեսականին, հենց այս պահին ձեր էկրաններին կլինի, ես էլ կներկայացնեմ մեր գործընկերոջը, Դարո ինք գործընկերոջը, քաղցրավենիքը շատ համող է, իբ իբ կարմելիտա տեսականին մենք փորձել ենք, պարզապես սիրահարվել ենք, ամեն մեկս մեզ համար առանձին գնում ենք։ Մենք ձեզ ենք ներկայացնում մեր գործընկերոջը, Դարո ինք ընկերությանը, որը հայկական շուկայում, ինչպես նշեցի, արդեն 25 տարի սպառողին ներկայացնում է շուրջ 200 անուն քաղցրավենիք։ Դարո ինք ընկերությունը համարվում է հայկական շուկայում քաղցրավենիքների արտադրության զբաղվող լավագույն ընկերություններից մեկը, որը տարիներ շարունակ եղել է մեր կողքին։ Արտադրանքը բացառապես հիմնված է բարձր որակի պահպանման, ապահովման համի համար։ Դե ինչ տեսել եք հերթադիտողներ, ինձ թվում է սուրճի հետ շատ լավ տարբերակ է։ Դարո ինքի, ինչպես նշեցի, կարմելիտայի 4 տեսակի թխվածքալ բլիթները վայելել, թե եթե ասում ենք սուրճ, մենք ունենք հավատարիմ գործընկեր, հանգիստ ձեռնոցներն արդեն կարող եմ հանել, վայելել իմ սուրճը, կաֆե պելե։ Գործընկերներս ներկայացրել են պատմությունը, ես էլ սիրով կվայելեմ իմ միկումը և կներկայացնեմ այն հատվածը, որոնք չեն ներկայացրել իմ գործընկերները։ Յուրահատուկ համով բույրով որակյալ սուրճը։ Զարմանալի չէ, քանի որ ընկերությունը սուրճի հատիկները հավաքելու, բովելու, մանրացնելու հատուկ եղանակ ունի։ Ինչի արդյունքում թունդ ընդգծված համով տպավորիչ բույրով սուրճը վայելում եմ, նույնն էլ ձեզ եմ խորհուրդ տալիս։ Եթե դուք ևս գնահատում եք իսկական բրազիլական սուրճը, առանց երկար մտածելու, առանց երկար վարանելու, ընտրեք կաֆե պելե։ Այն կօգնի ձեզ ինչ անել՝ արթնանալ, թարմանալ, զովանալ, հատկապես այս ամառային եղանակին, որը արդեն շոքը զգալի է։ Դե ինչ, վայելեմ ես իմ սուրճը, խոսքը փոխանցեմ իմ գործընկերներին, որովհետև նրանք դեռ հյուրեր ունեն, որ պետք է հյուրընկալել, զրուցեն, ես էլ այստեղ կհավաքեմ իմ խոհանոցային համեղ կերակուրը։ Իդեպ ես կուզեմ հենց այս պահին սառել է, տեղափոխեմ այստեղ, ախ, դեռ տաք է ափսեի մեջ։ Շատ ախորժակ ես ձեզ։ Դու խաղում ես մեր ախորժակի, մեր տրամադրության հետ։ Ով, շատ շատ ես կսպասեմ երկրորդի պատրաստման ընթացքին և կտեղափոխեմ արդեն մատուցման ափսեի մեջ, խոսքը ձերն է, հիմա շարունակեք։ Մենք շատ անհամբեր կսպասենք, որ համտեսենք։ Այո, և շտապում ենք հայտնել, որ աշտարակ Կաթ Աբրանքանի շշուրջ 30 տարի կաթնամթերքի շուկայի առաջատարներից է։ Ընկերության բարձրորակ մթերքը նպաստում է առողջ սերնդի ձևավորմանը։ Աշտարակ Կաթը ունի կաթնամթերքի, պանրի և պահպաղակի լայն տեսականի, ընկերության համար առաջնային է սպառողների առողջությունը, այդ իսկ պատճառով վերջինս որդեգրել է առողջ սնունդ, առողջ սերունդ կարգախոսը։ Իսկ հիմա մեր սիրված էջերից մեկն ենք դիտելու, տեսնենք, թե այսօր մայրաքաղաքի որ անկյունն են փորձելու բացահայտել մեր համակաղաքացիները կամ Երևանի հյուրերը, այո։ Տիգրան մեծը չի, չգիտեմ։ Ճիշտ ասած չի։ Խանջան, հա, չուն։ Ասած չի։ Չէ, ես հերեմ ապում։ Մարքսի, չէ, չգիտեմ։ Տիգրան մեծի։ Չէ։ Չէ։ Կասեք միս։ Աստեղ չեմ իմանում։ Որ փողոցն է։ Մեր տան փողոցն։ Սա Նարդոսի փողոցը չի։ Նարդոսի։ Նարդոսի փողոց։ Նարդոս։ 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 Հայկա որ Նարդոսին չճանան չի ազի ջան։ Նարդոսի մասին հետո որ շուտ չգիտեմ։ Չէ, գիտեմ, կուղակի շտապում ենք։ Բան չգիտեմ, փողոց ջան։ Չէ, գիտեմ, ոչ չգիտեմ, 3 հատ դպրոց կա Նարդոսի մասին։ Լավ գործի այլ է, չգիտեմ էլ։ Բան այլ էլ է, գիտ աշխատող է եղել։ Նարդոսը։ Չգիտեմ, փողոց։ Մինչ հեղափոխական հայ գրող է եղել։ Ոչ, չեմ իմանում։ Շատ բան գիտեմ, այժմ բայց շատ վրազ եմ։ Հայ գրող է։ Որպես գրող
Գոյակապ գրող։ Շատ լավ գրվածքներ ունի, շատ։ Սպանված աղանուն իր հանրահայտ բանն է։ Իր անփոխարինելի նմանը չունեցող հրաշք, ինչ ա եղել։ Նարդոս, որ երևի թե էլ չի կրկնվի։ Նարդոսը չտեսնի ազա։ Լավ իր ապահովում է, աղանուն չանում է։ Նարդոսի մեր թաղը։ Ես եմ նա, սպանված աղավնին։ Նարդոսը դա ծաղկի տեսակ է, որ ինքը շնորել է ինքն իրեն, որպեսզի իր բույրով լրացնի հայ գրադասականների ծաղկեփունջը։ 7 նովելները սպանված աղավնին։ Ինչպես պատահեց շաքարամանից մի կտոր շաքար պակասեց։ Նարդոսը Միքայել Հովանիսյան ծնվել է 1867 թվականին Թիֆլիսում։ Մանուկ Միքայելը սկզբնական կրթությունը ստացել է Հավլաբարթաղի Սուրբ Կարապետ Վանքի դպրոցում, այնուհետև Քութայիսիի ուսուցչական սեմինարիայում, որը չի ավարտում միջոցներ չունենալու պատճառով։ Վերադառնալով ծննդավայր, ընդունվում է արհեստագործական ուսումնարան, միակ տեղը, ուր սովորելն անվճար էր։ Այսքանով էլ ավարտվում է ապագա գրողի ուսումնառությունը։ Հեշտ չէ ընթերցել Նարդոսի նաև հետագա կյանքը։ Նա երկար տարիներ հոգնեցնող ու միօրինակ աշխատանք է կատարել թերթերի խմբագրություններում։ Ստեղծագործելու հնարավորություն ունեցել է միայն աշխատանքից ազատ սակավաթիվ ժամերին, արդեն հոգնած և ուժասպառ։ Սակայն բացառիկ տաղանդն ու բոլորանվեր սերը գրականության նկատմամբ նեցուկ են եղել նրան, որ մեր գեղարվեստական մշակույթը հարստացնի պատկառելի վաստակով ու մնայուն արժեքներով։ Նարդոսը վախճանվել է 1933 թվականին Թիֆլիսում։ Աճյունն ամփոփված է Խոջիվանքի հայկական գերեզմանատանը։ Նարդոսի փողոցը գտնվում է Երևանի կենտրոն վարչական շրջանում։ Այն սկսվում է Տիգրան Մեծի փողոցի 3-րդ նրբանցքից, շարունակվում մինչև Չարենցի փողոց։ Հատվում է Տիգրան Մեծ փողոցի, Մովսես Խորենացու, արհեստավորների, Քրիստափորի, Տոլստոյի, Ռոստոմի, Աղյուսագործների, Քաջազնունու, Վարդանանց փողոցների հետ։ Լույս Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը հունիսի 26-ից 29-ը հյուրախաղերով հանդես կգա Ամերիկայի Միացյալ Նահանգներում, նրանք 3 հրաշալի համերգ կունենան, կարծես թե 3-ն էլ տարբեր համերգասրահներում են լինելու։ Սիմֆոնիկ նվագախմբի եւ վիրտուոզ ջութակար Սերգեյ Խաչատրյանի կատարմամբ է լինելու նվագախմբի գեղարվեստական ղեկավար եւ գլխավոր դիրիժորը Սերգեյ Սմբատյանը, եւ պատկերացրեք ինչ փառայի համերգ է լինել նրանք։ Մեկնելու են Միացյալ Նահանգներ ամբողջ կազմով։ Ներկայացնենք մեր հյուրին։ Մեր տաղավարում է Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի տնօրեն Սարգիս Բալբաբյանը, բարի լույս։ Բարի լույս։ Իսկապես հրաշալի համերգային շրջագայություն է սպասվում եւ հետաքրքիր է հենց խոսել գաղափարից, ինչպես ծնվեց այս գաղափարը, այսպիսի մեծ շրջագայություն կազմակերպելու։ Իհարկե, այս գաղափարը եւ նպատակը բավական երկար մեր նվագախումբ բավական երկար աշխատում էր մեր նվագախումբ այս գաղափարի վրա եւ վերջապես եկավ այն պահը, որ մենք հասանք մեր նպատակին եւ կարողանանք ներկայացնել Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը առաջին անգամ Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Առաջին անգամ։ Առաջին անգամ ունենք ամբողջովին հայկական ծրագիր, Արամ Խաչատրյանի երաժշտությունը։ Համերգը երկու բաժնից կլինի, առաջին բաժնում լինելու է ջութակի կոնցերտը Սերգեյ Խաչատրյանի կատարմամբ, իսկ երկրորդ բաժնում լինելու են հատվածներ Սպարտակ եւ Գայանե բալետային սյուիտներից։ Իսկ ինչու ընտրվեց հենց Արամ Խաչատրյան։ Իրականում, քանի որ ես հարցը տվեցիք, փորձեմ մանրամասն պատասխանել։ Իրականում առաջին անգամ է, որ Հայաստանից նվագախումբ ներկայանում է այնտեղ միայն հայկական ծրագրով եւ այն էլ Խաչատրյանով, որը որ բավական այսպես բարդ ծրագիր է եւ նաեւ կարեւոր որոշման արդյունք։ Քանի որ բոլոր այն նվագախմբերը, ովքեր որ գնում են այնտեղ, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, կամրցակցություն, կա շուկա եւ դիրքավորում են այնպիսի ստեղծագործություններով, որոնք որ ավելի հեշտ կվաճառվեն, ավելի հայտնի են եւ այլն եւ այլն, եւ մենք մի քիչ զերծ մնացինք այդ բոլոր ուղություններից, քանի որ մեր համար նվագախմբի համար կարևոր է ներկայացնել հայկական երաժշտություն, ոչ թե նվագել այլ կոմպոզիտորների ստեղծագործություններ, որը որպեսի դա չդառնա մի հերթական հյուրախաղ։ Ինչ համերգասրահներում են լինելու ելույթները եւ արդյոք հայերի մասնակցությունը բնականաբար դե կլինի։ Կարծում եմ այո, 3 համերգները, առաջինը հունիսի 26-ին է Բոստոնի Սիմֆոնի Հոլում, երկրորդը Կարնեգի Հոլում Նյու Յորքում հունիսի 27-ին,
հունիսի 27-ին, իսկ հունիսի 29-ին վերջին համերգը Լոս Անջելեսի Դիսնեյ Հոլում։ Կարնեգի Հոլում կամ Դիսնեյ Հոլում կամ մյուս Հոլում վերջին անգամ ինչ նվագախումբ է հայերից ելույթ ունեցել, կա այդպիսի տվյալներ։ Կարծեմ թե Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբը մոտ 10 տարի առաջ Լոս Անջելեսի համերգասրահում, այնտեղ հայկական որոշ համերգներ լինում են եւ շատ ուրախ եմ, որ այսպես փոքր կազմով հայեր կամ մենակատարներ լինում են, որոնք ներկայանում են, իսկ մեր նվագախմբի համար սա շատ կարեւոր հյուրախաղեր է, որովհետեւ մենք ներկայացնելու ենք հայ կոմպոզիտոր Արամ Խաչատրյանին, ներկայացնելու ենք մեր հայկական նվագախումբը, որտեղ բոլորը հայեր են, եւ մեր գեղարվեստական ղեկավար գլխավոր դիրիժոր Սերգեյ Սմբատյանի ղեկավարությամբ եւ Սերգեյ Խաչատրյանի, այսինքն բոլորս հայեր ենք եւ ներկայացնում ենք հայ կատարողական արվեստը։ Հետաքրքիր է, բարդ է բանակցել այդ մյուզիկհոլերի հետ, ինչպես է ստացվում այդ առաջարկը, ինչպես է սկսվում բանակցությունը։ Իրականում բավական բարդ եւ տքնաջան աշխատանք է, նախ այնպես անել, որպեսզի այդ բոլոր հայտնի համերգասրահները ընդունեն նվագախմբի իրենց մոտ եւ այդ օրը տրամադրեն համերգի համար, եւ երկրորդ կարեւորը, որ կարողանաս այնպես դասավորել, որ մի քանի համերգներ մեկ շրջագայության ընթացքում կարողանաս ունենալ։ Իհարկե կարելի է նաեւ ավելին շատ համերգասրահների դիմել, բայց մենք ընտրեցինք այն կարեւոր համերգասրահները, որոնք որ իրենց եւ տեխնիկական հնարավորություններով եւ հայտնությամբ եւ նաեւ բեռնվածության եւ հանդիսատեսի քանակի առումով այնպիսին են, որ կարողանանք բավական շատ մարդկանց ներկայացնել։ Որքան է տևել բանակցությունները։ Մոտ 2-3 տարի մենք աշխատում ենք այս հյուրախաղերի վրա, եւ պիտի նշեմ, որ սրանք մեր նվագախմբի համար կարեւոր են նաեւ այս նոր շուկայում ԱՄՆ-ում ներկայանալու եւ ամրապնդվելու համար։ Հետաքրքիր է, Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբին Միացյալ Նահանգներում ճանաչում են, գիտեն, թե մենք պիտի մեզ ներկայացնենք, ասենք բարև ձեզ, մենք են լավ Սերգեյ Սմբատյանի ղեկավարությամբ, մենք շատ որակով ենք եւ լավն ենք։ Այո, մենք պետք է սկսենք ներկայացնել եւ արդեն ներկայացրել ենք եւ ընթացքի մեջ է այդ մարքեթինգային եւ PR աշխատանքները, եւ շատ ուրախ եմ, որ կարողանում ենք հասնել այն արդյունքներին, որ շատ տեղերում եւ խոսքը չի վերաբերում հայկական համայնքի կամ հայերի մասին, որ կարողանանք ներգրավել այնպիսի ունկնդրի, ովքեր որ ընդհանրապես հաճախում են դասական երաժշտության համերգներին, ինչպես նաեւ երաժշտական քննադատների, երաժշտագետների հոդվածների համար, նաեւ այնպիսի լրագրողների, որոնք երաժշտական հոդվածներ են գրում, երաժշտական եւ քննադատական հոդվածներ, որպեսզի մեր հյուրախաղերը լինի ամբողջական եւ մենք կարողանանք հետագայում նաեւ նոր ավելի մեծ հյուրախաղեր պլանավորել ԱՄՆ-ում։ Չեմ, նրանք դեզ այնս վիդեո զապիսներ էին ուզել, հա, ո՞նց արի նում այդ բանակցությունները, հա, ուղղակի տեխնիկական մասն է հետաքրքիր, ոչ թե թվով։ Սկզբից պետք է կարողանաս ներկայացնել նվագախումբը, ներկայացնել նվագախումբը իր առաքելությունները, նպատակները, ինչպես նաեւ որոշ տեսանյութեր, համերների մասին ինֆորմացիա, որից հետո նրանք որոշում են կայացնում, հրավիրել կամ չհրավիրել տվյալ կոլեկտիվին։ Իսկ ամենաբարդը դա ծրագրի մասն է, որպեսզի կարողանաս ներկայացնել այն ծրագիրը, որը դու ես ցանկանում։ Ոչ թե այն ծրագիրը, որը որ իրենք են ցանկանում։ Իսկ իրենք փորձել են այո ինչ-որ ուղումներ դար փորձել, շտկել ինչ-որ։ Իհարկե, եւ ոչ թե միայն իրենք, այլ նաեւ այն բոլոր կազմակերպությունները, որոնք որ իրենք ներգրավում են այդ կազմակերպությունների, որոնք որ զբաղվում են հենց նվագախմբի այսպես մարքեթինգային եւ PR գործունեությամբ, հենց նրանք անընդհատ առաջարկում են, որ ներառեք անընդհատ խանգարում են։ Ներառեք ինչ։ Ներառեք ռուս կոմպոզիտորի ստեղծագործություններ, ներառեք ԱՄՆ-ի այսպես կոմպոզ ժամանակակից կոմպոզիտորների ստեղծագործություններ, եւ այսինքն անընդհատ այդ շեղումը կա, որ մենք ներկանանք ոչ հայկական կոնտենտով, որը որ կլինի ըստ իրենց շուկայի շատ ավելի հեշտ ներկայաց նելու։ Իսկ մենք ունենք մեր ծրագիրը, մեր նպատակը, եւ այստեղ շատ հստակ է, եւ մեր նվագախմբի գեղարվեստական ղեկավարի Սերգեյ Սմբատյանի կողմից, որ մենք գնում ենք հայկական ծրագրով, հայկական կոնտենտով,
հայկական նվագախումբը հայ մենակատարի եւ դիրիժորի հետ ներկայացնելու մեր կոմպոզիտորական արվեստը։ Ինչպես կարելի է Միացյալ Նահանգներում ձեռք բերել տոմսեր այդ հրաշալի համերգին ներկա գտնվելու համար։ Մեր նվագախմբի Facebook-ի հարթակում կան հղումները, այդ Բոստոնում հունիսի 26-ին, 27-ին Նյու Յորքում Կարնեգի Հոլում եւ հունիսի 29-ին Դիսնեյ Հոլում Լոս Անջելեսում կան հղումները, կարելի է եւ այդ համերգասրահների կայքերից եւ մեր նվագախմբի Facebook-ի էջում ինֆորմացիան դրված է մեր եւ երբոչ գովազդային արշավներն էլ կտեսնեն։ Իհարկե, գովազդային արշավներ, տեսանյութեր եւ կարծում եմ մենք շատ տխրում ենք, որ ներկա չենք կարող գտնվել։ Այս դասական երաժշտասիրահարները մի ձեւ կգտնեն ձեզ, որտեղ նրանք սովորաբար տեղեկացված են լինում եւ ինչն է ձեզ անհանգստացնում այս ճանապարհության մեջ։ Որպես տնորեն այն պատասխանատվությունը, որը որ կա, դա շատ պարտավորեցնող է, որպեսզի ամեն ինչ լինի բարձր մակարդակով, նվագախումը կարողանա նորմալ ներկայանալ։ Միակ անհանգստացնող բանը միշտ այն է, ինչ քո ձեռքերում չէ։ Դա ամենահասնելն է։ Ամենահասնելն է։ Որպեսզի ճանապարհին չլինեն ինչ որ խնդիրներ, թրիչների Երևանի հետ, դա է մի քիչ։ Դուք շատ լավ կգնաք, կգաք հուսով ամ բիզնեսներով, հետո կգաք մեսյուր, մենք եկա պատմենք մեր հերոստատիսին։ Ուրեմն համբեր ձեզ կսպասենք, ձեզ հրաշալի համերգներ ենք մաղթում։ Ծամոն կբերեք։ Անպայման։ Պայմանավորվեցինք։ Ձեզ լավ համերգային աշխատանք, լավ ծափահարություններ։ Բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ, այսօր Հայաստանի նկարիչների միությունում տեղի կունենա Art and You արվեստի ստուդիայի սաների հաշվետու ցուցահանդեսը եւ տաղանդավոր սաների աշխատանքների նկարչության եւ առհասարակ արվեստի մասին արդեն կզրուցենք մեր հրաշալի հյուրերի հետ։ Սիրով ներկայացնենք հյուրերին Art and You արվեստի ստուդիայի հիմնադիր նկարիչ գրաֆիկ դիզայներ Լուսինե Բարխուդարյանն է մեր հյուրը։ Բարի լույս, Լուսինե, ինչպե՞ս եք տրամադրված ցուցադրությանը։ Շատ լավ։ Հրաշալի, նկարիչ գրաֆիկ դիզայներ ստուդիայի ուսուցիչն է Աննա Ավակյանը, բարի լույս Աննա, դուք լավ եք տրամադրված այսօր։ Եվ ստուդիայի սաներին ներկայացնենք Էմիլ, բարի լույս, ինչպե՞ս եք Էմիլ։ Ես շատ լավ եմ։ Մենք էլ ենք շատ լավ։ Եվ կներկայանաք Շարլիզ։ Շարլիզ, գեղեցիկան ենք Շարլիզ։ Պատրաստ եք ցուցադրությանը։ Այո։ Մի փոքր խոսենք ձեր ստուդիայի մասին, պատմեք, երբ եք հիմնադրվել եւ ինչ գործունեություն եք ծավալում։ Հիմնադրվել ենք 3 տարի առաջ։ Իսկսբանը ստուդիայի կոնցեպտը այնպիսին էր, որ հետաքրքիր էր հենց հիմնադրման օրվանից այդ պահից ես ապագան պատկերացում եմ եւ տեսնում էի դա մրցույթների մասնակցություններ, չնայած 3 տարվա գործունեություն ունի ստուդիան, բայց նույնիսկ միջազգային մրցույթներում արդեն ունենք հաղթանակներ, գրանպրի մրցանակներ եւ ինչի, հա, որտեւ դա երեխաներին շատ ոգեշնչում է։ Եվ մեր գեր նպատակը կայանում է նրանում, որ մեր երեխաները արվեստին մոտ լինեն, որովհետեւ արվեստի հետ կապ ունեցող երեխան առհասարակ կյանքում հետագայում ինչ մասնագիտություն էլ ընտրի, միևնույն է, հասարակության մեջ իր ուրույն տեղն է ունենալու։ Եվ դուք որպես ուսուցիչ հետաքրքիր է, ինչն է կարևորում նկարչության մեջ, դե բացի տաղանդն ու շնորհքը։ Ես կարևորում եմ ստեղծագործաբար մտածողություն ունենալը։ Եվ մի երկու խոսք ուզում եմ դրա մասին ասել։ Մենք պետք է ուղղակի ընդունենք, ելք չունենք, որ մեր ժամանակակից աշխարհը սրընթաց փոփոխության է ենթարկվում, եւ ստեղծվում է այնպիսի մի տարածություն, որտեղ ստեղծագործաբար մտածողություն ունենալը դառնում է անհրաժեշտություն։ Պետք է փորձել այդ սահմաններն ու սահմանագծերը վերացնել, մի քիչ դուրս գալ ավանդականից եւ այսպես ասեմ, հայտնից դուրս փորձել մտածել։ Տեսեք, բայց մեր կյանքում ամեն ինչ անում են, հիմա դուք նկարում եք, արհեստական բանականություն նկարում է, թե որ հակառակը մեզ ավելի ալարկոտ է դարձնում։ Ես Եմստելացեք, բանավեճի լավ թեմա է իրականում։ Շատ ծավալուն թեմա է։ Ակտուալ եւ ծավալուն բանավեճի թեմա է, որովհետև չեմ կարծում, որ մարդուն կփոխարինի, եւ դա ինչ որ ինչի ոչ, ինչ որ կոնկուրենցիայի փուլ է, մրցակցության մի փուլ է։ Այո, ուրեմն։ Ուրեմն առավել եւս այդ մտածողությունը պետք է մեզ։ Այնպես է ստացվում, որ անալիզիկ մտածողությունը
պահանջարկը այդ մտածողության պակասում է, ես ճիշտ հասկացեք, ֆիլտրեր ենք դնում եւ այդ հեսա երեխաները ավելի անկեղծ կպատասխանեն, բայց սինթետիկ մտածելակերպը այս ժամանակաշրջանում շատ ավելի պահանջարկ ունի եւ արվեստն էլ ստեղծագործելն էլ բնականաբար դրան ոնց ասեմ նպաստում են, այո, նպաստում են։ Ես կարծում եմ, կներեք ընդհատեմ, ես կարծում եմ, որ արհեստական բանականությունը ավելի շատ օգնում է, քան թե մրցակցում, որտեղ իրականում եթե չունենաս գեղեցիկ էսթետիկ ճաշակ, չես կարողանա ճիշտ օգտվես։ Բայց այնտեղ ասում ես ինձ դուր հարցի գեղեցիկ զգեստ ինքը տալիս է։ Բայց գեղեցիկը հարաբերական է, չէ՞, ավելի իմ կարծիքով այն մարդիկ, որոնք արվեստի հետ կապ ունեն, որոնք ունեն կրթություն, իրենք ավելի ճիշտ կարողանում են օգտագործել այդ գործիքները։ Դա ում նկարներն են։ Ահա, ուրեմն տեսեք, միկրոֆոնը փորձեք։ Դուք կարող եք այսպես, մենք հիմա նայում ենք, դուք մոնիտորին կարող եք նայել եւ հա մեկնաբանել եւ ասել։ Այո, ահա, ուրեմն այնտեղ կրյա է նկարված, դա մեր ինքը շատ տաղանդավոր Ինգա Պետրոսյանի աշխատանքն է։ Ողջունում եք Ինգային։ Հետո մեր փոքրիկ ձկները, մեր փոքրիկ Ավաքյան Մարիի, էլի չնայած փոքրիկ, բայց շատ տաղանդավոր, տեսեք։ Մարի դեզել ենք, ողջունում։ Ոսկե ձկնիկները։ Ինչ հետաքրքիր գունային համադրություններ են, չէ՞, ուղղակի ֆանտաստիկ է երեխաների այդ գունային զգացողությունները։ Տիկնոց նկար ենք տեսնում, ախոսքա։ Նարե Ռոստոմյան, Նարե Ռոստոմյանն է, որ էլի միշտ հետաքրքիր է դիմանկարներ անտրում ու շատ հետաքրքիր ձևով է։ Նարեին ողջունել։ Էմիլ, դուք այստեղ նկար ունե՞ք։ Էմիլը ես արդեն գուշակեցի, թե որն է Էմիլը։ Ֆուտբոլիստ, այն ֆուտբոլիստ, մի անգամից մտածվեց։ Պատմիր, հիմա մենք ֆուտբոլիստներ տեսնում ենք, ի՞նչ է պատկերում քո նկարը, այնտեղով էլ ցուցադրվում է։ Ինչու՞ հենց ֆուտբոլիստներ Էմիլ։ Պատմիր, հերթադիտողներին ու քո հասակակցին։ Ես շատ եմ սիրում ֆուտբոլ, ամեն օր բակ եմ իշնում ֆուտբոլ եմ խաղում։ Եվ որ այն ժամանակ, երբ չես խաղում, նկարում ես ֆուտբոլ։ Այո։ Ո՞ւմ ես նկարել, ինչի մասին է պատմում քո նկարը։ Ֆուտբոլիստներ եմ նկարել եւ իրաց թմերն եմ նկարել։ Օրինակ։ Թվարկեն ֆուտբոլիստներ։ Այո։ Կիլյան Մբապե, ֆրանսիացի ֆուտբոլիստ։ Լիոնել Մեսի, արգենտինացի։ Ու։ Բայց իսկ ո՞նց շատ նման ես նկարել, միանգամից գլխի ես ընկնում։ Նեյմար դա Սիլվա Սանտոս Ջունիոր, բրազիլացի։ Վիկտոր Օսիմեն, նիգերացի։ Ահա։ Եվ Քրիշտիանո Ռոնալդո, որը պորտուգալացի։ Էմի, հիմա տես, այս ֆուտբոլիստները իրենք իրերից անկախ են խաղում եւ նրանք մրցակիցներ են, բայց դու քո նկարում նրանց պատկերել ես միասին։ Ինչու՞։ Ես շատ պահեր եմ տեսել, որ այդ ֆուտբոլիստները իրար հետ են եղել։ Իրենք ավելի ինգերություն են արել։ Իսկ դու ո՞ւմ ես սիրում ամենաշատը։ Նեյմար Ջունիորին։ Նեյմար Ջունիորին դրա համար առաջինն ես նկարել։ Ոչ, առաջինն եմ ավելի։ Քո գեղեցիկ անունը մենք ցավոք Շարլի, Շարլիս քանի տարեկան ես? 9. 9 տարեկան, իսկ երբ սկսեցիր զբաղվել նկարչությամբ? Ինչքան ժամանակ է որ զբաղվում ես? Մի տարի։ Մի տարի արդեն։ Իսկ հետաքրքիր է, ինչու ես սիրում, ո՞նց է անցնում ձեր process-ները։ Շատ ուրախ, ես շատ եմ հավանում նկարել, իմ ազատ ժամանակին նկարում եմ։ Իսկ ո՞ր գույնն ես ամենաշատը սիրում։ Կանաչ։ Մեզ կասես, որն է քո նկարը, որը դու պատկեր։ Այն ձերքերի։ Ձերքերը։ Պատմիր քո նկարի մասին։ Ես արվեստից այդքան էլ չեմ հասկանում, Շարլիզ, ինձ փոքր։ Ես Չարնու բարին եմ պատկերել այնտեղ։ Ահա։ Ձերքերը ձերքերը չան են եւ այն մարդիկ, որ տեսնում եք այնտեղ, բարին են։ Ահա։ Եվ բարին հաղթում է Չարին։ Այո։ Ինչ երազանք ունես, Շարլիզ։ Ինտենս երազանք չունեմ։ Այսօր նաև ձեր ցուցադրությունն է լինելու նկարիչների միությունում, հետաքրքիր է, դուք պատկերացնում եք դա ինչքան պատասխանատվություն է, Էմիլ։ Այո։ Ձեր առաջին ցուցադրությունն է նկարիչների միությունը։ Նկարիչների միությունում կոնկրետ առաջին, նախորդ տարի Դոմասկվի կենտրոնում էր, եւ շատ հետաքրքիր է լինելու ցուցահանդեսը, շատ երեխաներին, յուրաքանչյուրին անհատապ է, անակնկալ է սպասվում։ Դեռ չեմ ուզում ճակերտները բացել, որովհետև անակնկալ է այս անակը։ Այո, երեխաների համար առանձնահատուկ յուրօրինակ նվեր ենք պատրաստել, որը կարծում եմ միջև իրենց կյանքի վերջ։ Ես գիտեմ ինչ նվեր է, գիտեք։ Ասեմ։ Չէ, մի ասեք։ Իրենց հետ կլինի, բավական երկար մտածելուց հետո որոշեցինք տարբերվել այս տարի։
Ձեզ դուր է գալիս երեխաների հետ աշխատելը, որ նրանք ստեղծում են նոր բաներ։ Ես անկեղծ ասած երեխաների հետ աշխատելը դա մի ուրիշ աշխարհ է, երբ որ փոխվում ես իրականությունից, եւ դրան զուգահեռ ես դեզ ասեմ, որ ծիծաղելի գուցե թվա, բայց մենք երեխաներից շատ հաճախ սովորում ենք։ Հատկապես 4, 5, 6 տարեկան երեխաները երբեմն այնպիսի շեդևրեր են ստեղծում, այնպիսի համարձակ-գունային համադրություններ, որ մենք նույնիսկ ես կարող եմ ասել, ես սովորում եմ եւ շատ հաճախ եմ ես հիշում Պիկասոյի բառերը, որ յուրաքանչյուր երեխա նկարիչ է, մնում է մեծանալու պես նկարիչ մնալ։ Այդ է շատ մի քիչ անհավանական է, որ ես փոքր ժամանակ նկարիչ եմ։ Չէ, իրականում գիտեք, բացահայտել եւ այլն, հա, հետո ես ասեմ, որ ես շատ մեծ պատասխանատվությամբ եմ վերաբերվում ստուդիային, օրինակ դասերը մեծ մոտ դասական երաժշտության հնչյունների ներքո են անցկացվում, դրան զուգահեռ մենք դասերի ընթացքում յուրաքանչյուր դասի, եւ Էմիլը մեր ամենալավ աշակերտն է այդ հարցում, մենք ծանոթանում ենք տարբեր նկարիչների հետ, եւ որը, գիտեք, երեխաներն են մեր ապագան, եւ ինչքան իրենք լինեն կիրթ արվեստի մոտ, բնականաբար այդքան ավելի քան որ մեր ժամանակը սուղ է դες վերջին հարցը, որպես ուսուցիչ, ո՞նց հասկանանք, որ երեխան նկարել գիտի ու ո՞նց հասկանանք, որ նա այդ շնորհքը չունի։ Նայեք, այդպիսի բան չկա շնորհքը չունի, որտեղ ստեղծագործելը երեխայի զարգացման անբաժանելի հիմնական մասն է։ Ընթացքում, այդ ընթացքում, process-ի ընթացքում երեխան եւ ուղեղն է հանգստացնում եւ բազմաթիվ օգտակար արտ թերապիա է իսկապես։ Այո, տեսեք, այդքան բաներ կա ճիշտ ժամանակը գտնենք, որ ավելի բարդ է մեկ րոպեում։ Օրինակ, ձերքի շարժիչ հմտությունները զարգանում են մոտորիկան, հետեւաբար ուրեմն խոսքն էլ է զարգանում երեխայի մոտ, միտքն էլ է անկաշկան դառնում, ինքնագնահատականն էլ է բարձրանում, ոչ թե շնորհք չունի, այլ չպետք է ինքը ընդհանրապես դրա մասին լսի, ընդհանրապես ինքը իմանա, որ տենց բան կա, որ հա, որ կարելի է նկարել, որ տաղանդավոր լինի կամ, բայց սովորաբար երեխաներն կոմպլեքսավորում են այդ հարցը։ Միանշանակ դա երեխայի խնդիրը չի, ավելի շատ իհարկե այդ process-ը ընթացքը պետք է երեխային դուր գա, դա նույնպես կարևոր է։ Art and view-ին մենք ներերություն, բայց մաղթում ենք այսօր շատ լավ հաջողություն, մենք մի օր առանձին ձեզ կհրավիրենք զուտ ավելի խոսելու մակավարժական տեսանկյունից, հրավիրեք բոլոր մարդկանց։ Այո, ես սիրով բոլորին հրավիրում եմ արդեն այսօր 6:30 նկարիչների միության երկրորդ հարկի ցուցասրահ, մեր տարվա ամփոփիչ հաշվետու ցուցահանդեսին։ Էմիլ, եւ կարող ես խոսքը փոխանցել Սաթենիկին, նա այսօրվա մեր նախաճաշը պատրաստել է։ Կարող ես ասել Սաթենիկ, եւ նա քեզ կպատասխանի։ Սաթենիկ, լավ, մեր տաղավար, տաղանդավոր։ Ես եմ իրեն ձեռքով անում, նախաճաշը այսպեսին է։ Չի գիտեմ, ես ուրախ կլինեմ, որ նրանք կարողանան այսօրվա իմ առաջարկած նախաճաշը վայելեն, ասեմ հարկավոր էր լոշիկ, ձու մոթարալա պանիր, չեդեր պանիր, չերի տեսակի լոլիկ եւ համեմունքներ կատնաշորի հետ միասին։ Այ այսպեսին էր մեր երկու շաբթին։ Մնացեք Արմենիա հերթանկերության հետ, լավ խաղաղ օրեր մաղթում կանդպենք վաղը։ Շնորհակալություն Սաթենին, քեզ էլ լավ օր եւ բոլորիս լավ աշխատանքային շաբաթ, ինչ պլաններ կազմել եք, թող դրանք շատ լավ ավարտին։ Այո, մենք ձեզ շատ սիրում ենք, ձեզ դրական օր։